Մենք անգելցին որենք առանց ինդիճան, ուղտել ենք ծարայել երկար ժամանա։ Բարսկաստանի խորքից եկավ մեկ նամակ, գնում ենք պահարով, ուշանանք դահարով, արյուսուրում, պատերազմի դաշտ կսպասեն մեզին, արյուսուրում, պատերազմի դաշտ կսպասեն մեզին։ Վեդայի անու դանբան համացայն դեսավ սորություն։ Մենք չենք ուզեր ազատ կամքի պրնություն, ուղթել ենք գարվիլ այդ սիրով մերնիլ, համոզված ենք, որ մի այս ենք հոգա հայոց պրկություն, համոզված ենք, որ միայն զենք հոգա հայոց Հավարում այն պատերազմի, ավելի մեծ սարսավ դիրեց ութանի, կացեյթունը հաղթվեց վաճար կազանի, ենց է զեյթունը խրոց ասունը, դաշնակցությունը բախտավոր օրեր բարգևեց հայում, դաշնակցությունը բախտավոր օրեր բարգևեց հայում։ Լեպովոնելը, լեպովոնելը, կաչուղությունը դաշնակցությանը կվայլ, Lepo, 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 l